Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Այսօր առավոտ քննարկման ընթացքում մի հարց ծագեց։ Այս դեպքում ինչ ենք մենք անունը դնում արգելոց։ Այսինքն համարտած ասում ենք Ժորժ ջան, եկեք, համ էլ ասում ենք արգելոց, հա, տեսեք, ինչն ենք արգելում մենք այդտեղ։ Ես իմ համոզմունքն է, որ այս լեզվա մտածողության շերտերին մենք շատ ուշադրություն պետք է դարձնենք, եւ ես հանրահայտական եմ տվել, որ մենք նաեւ լեզվի տեսության հետ աշխատենք, որ արգելոց բառը փոխարինենք ուրիշ բառով։ Ինչը չի նշանակում, օրինակ, եթե մի տեղի անունը զբոսայգի է, դա նշանակում է, որ մարդիկ կացինները ուսերին գալիս են այդտեղ ծառերը կտրում, ուսերին դրած տանում են տուն։ Իմիջալով ձեզ ասեմ, Հայաստանում այսօր ամենաշատ ծառերը կտրվում են արգելոցներում, իրանց հետ բերելով բազմաթիվ քրեական գործել, որոնք տենց էլ ոչ մի արդյունքի չեն բերում։ Այսինքն մենք արդեն հոգեբանական, տերմինաբանական պատնեշ ենք ստեղծում, էլի այդ կոթողացման տրամաբանության մեջ, որ ա, տեսեք, ոչ մեկ չմոտենա, ոչ մեկ չկպնի, սա արգելոցը։ Մենք պետք է, եւ ես սա ամենևին երկրորդական հարց չեմ համարում, ամենևին։ Այն ինչը մարդկանց համար է, դա արգելոց, արգելափակոց կարարնի, ասենք ենթադրենք լավ սահմանային շերտում, որտեղ մուտքը մենակ անձնագրերով է կամ չգիտեմ ինչ-որ հատուկ վիճակներով։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է։ Հիմա մենք արգելոց ենք ստեղծում, բայց պետք է փոխենք, դա արգելոց չի լինելու, դա ընդհակառակը մարդկանց գնալու տեղ է լինելու, եւ մենք ենթակառուցվածք ենք ստեղծում, որ մարդիկ գնան այնտեղ։ Իսկ եթե զուտ մարքեթինգային առումով հրավիրել արգելոց, այդ մի քիչ դիսոնանս է առաջանում, եւ ես կարծում եմ, այս դիսոնանսը պետք է լուծել։ Իսկ պրոցեսը իհարկե շատ ողջունելի է, մենք պետք է գնանք եւ այո, պետք է նաեւ այդտեղ մեր արժեքների նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է դրսևորվի։ Այո, այդտեղ պետք է եկամուտներ գեներացվեն, որոնք վերադառնան առաջին հերթին այդ հուշարձանների պահպանմանը եւ զարգացմանը, եւ իրենք, եթե մեր հուշարձանները այնքան եկամուտ կգեներացնեն, որ պետական բյուջեի այն միջոցները, որ մենք ծախսում ենք կամ նախատեսել ենք ծախսել, մենք այլ ուղություններով հնարավորություն կունենանք ծախսել, դա շատ ավելի լավ։ Եթե չէ, բայց մյուս կողմից Հայաստանում այնքան հուշարձան կա, նրանց մի մասը ցավոք արդեն տենց ըստ էության ավերված վիճակում են, եւ շատ պետքա դրանց վրա աշխատել, որպեսզի ինչ-որ վերականգնման հնարավորություն ստեղծվի, բայց այս պահին խոսքը պահպանության, հաղորդակցության, մարդկանց հետ հաղորդակցության մեջ դնելու մասին է։ Իսկ տերմինի մասին Տիկին Անդրեասյան պայմանավորվել ենք, որ կմտածենք, եւ մենք երբ որ ճիշտ բառը գտնենք, բոլոր որոշումներում փոփոխություններ կմցնենք եւ արգելոց բառը այլ բառով կփոխարինենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, այստեղ խոսքը պահպանման որոշակի կանոնների եւ ռեժիմի մասին է, առավելապես, որպեսզի նաեւ կարողանանք, ինչպես նշեցիք, հուշարձանների պահպանությունը պատշաճ իրականացնենք, բայց պիտի հատուկ ընդգծեմ, որ արգելոցի կարգավիճակը, օրինակ, արգելքչի տնտեսական գործունեությանը, օրինակ, ուղղակի որոշակի կանոններ է սահմանում դրա համար, որտեղ ակնհայտ է, որ պետք է հուշարձանի որևէ աղճատում տեղի չունենա։ Կուզեմ նաև հիշեցնել, որ մենք լրացուցիչ ենթակառուցվածքների զարգացման մի ծրագիր մեկնարկեցինք նախորդ տարեվերջին, որը մոդուլային կենտրոնների տեղադրումն է հուշարձան արգելոցների շրջակայքում, որոնք իրենցից ներկայացնում են տոմսի վաճառքի, փոքրիկ սրճարանի, հուշանվերների խանութի, սանհանգույցների, այդպիսի մի միջավայր, ավելի արդիական, որոնք կդարձնեն շատ ավելի հարմարավետ այցելությունների համար այս վայրերը։ Այս պահին Բջնի ամրոցի, Զորաց քարերի և Լորու Բերթի ուրեմն հուշարձանների շրջակայքում իրականացվում են աշխատանքները, նաև պլաններում է Արտաշատ մայրաքաղաքի շրջակայքում նման մոդուլային կենտրոնի տեղադրումը, և պիտի հիշեցնեմ նաև մեր մյուս բարեփոխումը, որը էլեկտրոնային տոմսային համակարգի ներդրումն էր այս հաստատությունների համար։ Պետք է ասեմ, որ այս աշխատանքներն էլ ավարտին մոտենում են, արդեն իսկ համակարգը ծրագրային ստեղծված է և ընդ որում նաև գործարկված է։ Այս պահին մեր քաղաքացիները հնարավորություն ունեն այդ հարթակով, օրինակ, ձեռք բերել
Անահիտից Մարիամ Մայր Աստվածություն ցուցահանդեսի տոնսերը, որը նախատեսվում է սեպտեմբերի 21-ին, բայց նաև սա գործելու է արգելոցներ մուտքի համար, և այժմ արդեն ենթակառուցվածքների տեղադրման փուլում ենք այս էլեկտրոնային տոնսերը տեղում, ուրեմն հնարավորություն տալու համար։ Սա ուղղակի որպես լրացուցիչ տեղեկատվություն կուզեի ներկայացնել, շնորհակալություն։ Շատ լավ։